Ծանրամարտի պատանիների Եվրոպայի առաջնության հաղթող գերծանր քաշային Ռուբեն Ալեքսանյանն ու Եվրոպայի պատանեկան առաջնության արծաթե մեդալակիր Դավիթ Մուրադյանը դեռ այս ամսվա սկզբում Կիսավեր մարզադահլիճում էին մարզվում։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի միջոցներով Արարատ քաղաքի ծանրամարտի այս մարզադահլիճը հիմնանորոգվեց եւ այժմ համապատասխանում է միջազգային չափորոշիչներին։ Քանի որ իմանալով մեր երիտասարդները երկուսն են շատ հոյակա պարծուկներ են ցույց տվել եւ մենք իրենց հետ հույս ենք ապում, քանի որ երկուսն են 18 տարեկան են, իմանալով որ ասենք թե այս ցուրտ պայմաններում իրենք արդեն չեն կարող պարապել եւ այս տարօրինակում են բնակում, ես հանձնարարեցի, որ կարճ 10 օրվա ընթացքում հարցերը կարգային, որ այս երկու հզոր ցուցահանդեսները կարողանան պարապել, պայմաններ ստեղծեն։ Հիմնական հաշվապահությունը սա է։ Այնպես որ պայմանները ստեղծում ենք, հնարություն ենք տալիս եւ ես ինձ էլ շնորհակալ եմ։ Ու ամենակարևորը իրենք պետք է իմանան, որ խոսք են տվել, պետք է խոսքը պահեն, որ ամեն ինչ կարողանան մեր նպատակները, ցանկությունները 2012 թվականին իրականացնել։